Արայիկ Հարությունյան խորհրդային տարիներին ակնալիճցի սովորական երիտասարդ, ով սովորել էր էլեկտրամեխանիկական տեխնիկումում, ծառայություն անցել Աֆղանստանում, ապա ընդունվել անասնաբուծության ինստիտուտ։ Ղարաբաղյան շարժման սկզբում 20-ամյա Արայիկը, որը զինվորական ծառայությունից Աֆղանստանից վերադարձել էր բազմաթիվ շնորհակալագրերով, միանում է Էջմիածնի կամավորական ջոկատներին և մեկնում Արցախ։ Էս սովոր ասենք թե բան անեմ։ Սնարկոպմեն հատուկ վարելու համար։ Էսի որենքով մի հատ բան ասելու եմ, որ հանգել չկա, ջուրն է լցել չի անում։ Ավելի ավանել։ Ես գրադի մեկա լինում, հա։ Հալես ունա այդ փորը։ Այդ դուրը քսում չանի։ Ավելի է բորբոք։ Դու հալես ու եկա։ Սուար գայ։ Նա ամբողջ քաղաքից էս գրադներով ունի։ Քանի դու ոսում ես։ Դեռ Աֆղանստանից գերազանց տիրապետում էր մի շարք զինատեսակների, այդ պատճառով ազատամարտիկից բացի նաև ուսուցիչ էր։ Ինչ ձև եմ մտել, ասես, որ ասենք հաստությունը նաև ուստի երկար մտածում էլ է, ռեկորդներից է։ Հա, աշխատի Արայիկ։ Էսա էլի որ Լևան ասում է տալն բացվում։ Չի բացի։ Պաշտպանի ես սարքեմ տանեմ հեսա փաչի։ Սվարկարվի խամուց։ Սվարկա չէ։ Արցախյան ազատամարտում ադրբեջանական առաջին տանկը խփվել էր հենց Արայիկ Հարությունյանի զենքից։ Այստեղը մեր մեխանիկը, տանկի մեխանիկը։ Պատկերացրա այս վիճակում, ստեղ նստած հաց ուտելու սենյակը, հեսա։ Այստեղ հաց ուտելու։ Հա։ 10 րոպե վանթացում տեղափոխվել են ակում, նույնտեղ սնարադն են գնա։ Պրям ու իրան մագազինների վրա։ Ես ավտոմատ եմ ագրել դոշ ու մոշտ ու գերեմ ծեր գարտում եմ։ 10 րոպեվա տարբերություն ավել։ Մոտ մի 10 հոգի նստած ասենք իրեն։ Խիզախ էր ու վճռական, կարողանում էր արագ կողմնորոշվել ու նույնիսկ ամենից սահմանային իրավիճակներում բեկումնային որոշումներ կայացնել։ Դառնում է կամավորական գումարտակի, ապա նաև 5-րդ բրիգադի հրամանատարի տեղակալը։ Սկսած 88-ից ինչ շարժումը սկսվել է, այս բարձունքը մենք վերցել ենք։ Հակառակորդը շատ է, թուրքերը շատ են մենք անելը, որ վերցնեն այս դեպքը, բայց չեն կարա ցողել։ Ձգտել են, շատ են ձգտել, չեն կարող ասել։ Մինչև անգամ են Եթե վերջին շուշտ են բարկայել են Արյան գնով պահում են գրիկ։ Եթե մենք ես դիրքը թողեցինք, մասիք արնվազում դավաճանությունը դարդում ժողորդը մեր մահավան գնով ինչև Արյան վերջին կատունով կվենք ես դիրքը վաշտել։ Մարտի ընթացքում Արայիկը նկատում է, որ զինակից ընկերը, հայթաղցի Հրայր Կարապետյանը վիրավոր է, շտապում է նրան օգնության, սակայն ինքն էլ ընկնում է ահեղ մարտում։ Հետ մահու պարգևա տրվել է Հայաստանի և Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշաններով։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։